հարս, թորնիկ, ամբողջ մի մեծ ընտանիք, այդ միջավայրում ենք ինչի մասին պետք խոսենք, իսկապը կինը, ինչի մասին խոսենք, ես էլ եմ ասում, այդ մասին չէի ասի ոչինչ, չէր խոսվի ինչպես այլ պարագաներում, եթե ես մարդի բարամյան 26-ը ինչը, տելեգրամյան ալիկը ինչ որ եվել, նույն պահին է, նույն պահին, որ մենք դեր նոր սկսել ենք խոսել, հանդիպել, զրուցել, հրապարակել են, որ արդեն ինչ-որ էպիկ դեպք է տեղ ունեցել, մեկ կամ երկու օր առաջ արդեն շպոտել եմ օրերը նույնիսկ, աղետից ամիջապես հետո, իմանալով հանդերս, որ իրենք, ես տեսել եմ, թե… Սարպանում եմ, Կոմերսբանկի կողքից ավտոները սարպանում եմ, ինձ ինչի է սարսում։ Ուրեմն այդ միջավայրում ենք, երկու օր առաջ, սրամսի կանիսն է, 30-ին, 27-ին, երեկ օր առաջ, քանի որ իրենք մեզ մոտ աշխատում են, գործում են Ծառուկյան հիմնադրամը, և գործել են, տներ են նվիրել մարդկանց, տարբեր ծրագրեր են իրականացել, այս իրավիճակը հատկապես նոյեմբերյանի կողմը ընթանում է, այս իրավիճակում ես փորձել եմ հասկանալ, թե իրենք ինչով կարող են նպաստել, որպեսզի անհատական կարիքներ և այլն կարողանանք հոգալ, ովքեր աղետից տուժած են։ Ես նախ դիմել եմ, խոսել եմ նախապես 3-27-ին, օրերը շփոթել եմ էլ եմ ասում, 27-ին, 3 օր առաջ, հասկանալու համար, որ իրենք ինչ կարող, ճիշտ աղետից հետո, մեկ օր հետո, հասկանալու համար, որ իրենք ինչպես կարող եմ ասնակցել, ինչ են անում, ծրագիր ունեն, չունեն, և երեկ իրենք հայտարարեցին, կամ երեկոյան էր, եթե չեմ սխալվում, երեկոյան խորհրդի նիստ են ունեցել, երեկոյան կամ կես օրին, չեմ հիշում, խորհրդի նիստ են ունեցել, և դրա մասին խոսել են, և շատ հետաքրքիր ծրագիր են առաջարկել, գնալու նախ ուսումնասիրելու երկրորդ թիրախային մոտենալու հարցերին, հոգևորականներին հանդիպելու, հասկանալու համար ինչպես են ներդնելու եվ այն, և Տավուշում, և Լոռիում, երեկոյան շատ ուշ ավելի գիշերը, քանի որ հավաքն ունեինք, ամփոփիչ հավաքը, ես գնացել եմ մարդկանց տուն, անձնական այցելության, վերջնական հասկանալու ինչ են անում, Ծառուկյան հիմնադրամ ինչ է անելու, ինչպես է գործելու, և նաև քանի որ հանձնարություն կար հոգևորականներին հանդիպելու, որոշակի իմաստով նաև մեր հոգևորականներին, թեպետ ես այլևս չեմ գործում, բայց այդ ու անդերց, հիմա չմեռանք, չէ, դեր, նաև որոշակի ծուցումներ տալ, որ հասկանան ինչ են կարող անել, իսկ խոսակցություն որպես այդպիսին բնական է, որ եղել է, եթե ես ասեմ չի եղել, դուք կնայեք իմ աչքերին ու կասեք սուտ ես ասում, սրանման ես կասեք, եղել է, բայն չէ արել, եղել է ինչպես, ես նկարագրել եմ, թե ինչ է տեղի ունենում, ինչպես է տեղի ունենում, և բնական է, որ պետք է նկարագրել, նախ և քաղաքական ուժեն, և մեր երկրում ներդրողներ են, չէ, այլևս ինչ չէին, սեպականատեր, ինչպես էր նկարագրում, չեմ հիշում, էլ կարևոր չի, հասկացակ,
հասկացակ ինչ եմ ասում։ Ներդրող մարդիկ են, բարեգործ մարդիկ են, ընտանիքով անդերց ամբողջ։ Կարծում եմ իրավունք ունեին իմանալու, թե ինչա տեղի ունենում, մեր մտածումներն ինչ են։ Չէ, ի վերջո երկրում գործընթացներ են տեղի ունենում։ Ով կմտածի, որ չենք խոսել այդ մասին, ավելի շատ ես եմ խոսել։ Դե ժամանակով, հիմա ամեն մարդ մտածում է այդ մասին, չէ, յուրաքանչյուր մարդ իրավունք ունի որևէ ձևով հասկանալ ու իրավիճակը գնահատելու։ Մտահոգություններ ուներ բնականաբար, բայց այդուհանդերձ խոսակցությունը եղել է անշուշտ։ Ախեր ես ինչպես ասեմ դրանց մասին, որի անունը տալիս են բռնում են։ Հիմա ես մտահոգ եմ, որ կարող են նորից գնան պարոն Ծառուկյանի հետևից, ինչ իմանան։ Պարզ մարդկանց բարև եմ տալիս, հաջորդ օրը տանում են։ Իմ շրջապատի մարդկանց, անկեղծ, վախենում են ես մարդ, վախ, դու վախ, գիտեք ինչ է նշանակում։ Կան շատ, օրինակ Շահնազարյան ընտանիքը, Հայկը, Սամվելը, Հայկը հիմա տնային կալանքի տակ անիմաստ, առանց հասկանալու ինչու։ Չէ, Շահնազարյան Հայկը, գործարար, գինու կոնյակի գործարար։ Ոչ հրապարակա, բայց կան հանդիպում գործարար դաշտից։ Ես ուղղակի էլ չեմ հանդիպում ոչ մեկին, կազմակերպություններն են հանդիպում։ Երեք երևի մի 4-5 մեքենա մեր հետևից եկա։ Ախե իմացել են, ուղղակի էլ տղաները հավես չունեն, կանգնային իջնեի, երկու բառ ասեի։